շտաբ հավաք Ֆրանսիայի հրապարակում դիմադրություն շարժման անդամներն այսօր ժամը 19-ին Ֆրանսիայի հրապարակից երթով կշարժվեն դեպի ԿՊ-ի գրասենյակ, ոստիկանության եւ ԱԱՑ շենքեր։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է ԱԺ Հայաստան խմբակցության падգամավոր Գեղան Մանուկյանը։ Երեք հերթական արյունալի միջադեպն է տեղի ունեցել Հայաստանում իշխող ուժի ներկայացուցիչների մասնակցությամբ, ունենք 3 զոհ, 4 վիրավոր ու իշխանության լկտի հանցավոր պահվածք։ Այս ամենաթողության մթնոլորտի ստեղծման մեղավորներն ու պատասխանատուները պետք է օր առաջ հեռանան։ Այս արյունաբեր ընթացքը պետք է կասեցնել, գրել է Մանուկյանը։ ԲԴԽ նախագահի պաշտոնակատարը հացի սեղանի շուրջ տեղի ունեցած մասնավոր զրույցի մանրամասները չի մեկնաբանում, այս մասին նշված է ԲԴԽ տարածած հաղորդագրության մեջ, նշված է, որ ձայնագրությունը կատարվել է առանց Ջանգիրյանի իմացության, իսկ գլխավոր դատախազությունը Ռուբեն Վարդազարյանի հրապարակած ձայնագրությունն ուղարկել է քնչական կոմիտե։ Հուլիսի 1-ից ուժի մեջ մտնող քրեական օրենս գրքում այն հոդվածը, որով քրեական հետապնդման է ենթարկվում Ավետիք Չալաբյանը, որպես այդպիսին հանցագործություն նախատեսված չէ, այս մասին այսօր հայտարարել են նրա պաշտպանական խմբի անդամները, ըստ վերջինների հավաքներին մասնակցելու նպատակով նյութապես շահագրգռելու հոդվածը հակասահմանադրական է։ Այս պահը քրեական գործի շրջանակներում վարում իրականացնող մարմինը ոչ միայն ձեր չի բերելու գետ մեկ ապացույց, որ Ավետիք Չալաբյանը մեկից ավելի անձանց նյութապես շահագրգռել է հավաքներին մասնակցելու նպատակով, այլ անգամ ձեր չի բերել որևէ ուղղակի ապացույց, որը հիմնավորվում է, որ Ավետիք Չալաբյանը ընդհանրապես որևէ մեկին նյութապես շահագրգռել է հավաքին մասնակցելու նպատակով։ Արցախը չի կարող եւ չի լինի Ադրբեջանի կազմում, լրագրողների հետ զրույցում ասել է Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարը։ Դավիթ Բաբայանը, խոսելով կարգավիճակի մասին, ասել է, որ հարցը շատ բարդ է, հաշվի առնելով հենց հակամարտության բարդությունը, որը բարդությամբ հավասար է Իսրայելա-Պաղեստինյանին։ Ակնկալել շուտափույթ կարգավորում այդպես չէ, չի ստացվելու կարճ ժամանակահատվածում հասնել։ Հետևաբար ինչ մենք պիտի նաև իրատես լինենք, իրատեսնենք եւ հասկանանք, որ վերջնական եւ համապարփակ կարգավորումը դերևս հեռավոր ապագայի խնդիր։ Եվ վերջում մեկ լուր մարզաշխարից, Ինտերում հաստատել են պայմանագիր են կնքել հայազգի ֆուտբոլիստ Հենրիխ Մխիթարյանի հետ։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ Մխիթարյանը Միլանյան ակումբի հետ 2 տարվա պայմանագիր կկնքի։